Ժողովուրդ ջան, բարի օր։ Այսօր ուզում եմ խոսամ այն կարծիքներին, թե ես ումական եմ, ով է ինձ ստիպում, որ ես խոսամ, կամ ով է ինձ օգնում, որ ես խոսամ, դες կարծիքներ կան, շատ ծիծաղելի։ Բնականաբար այն մարդիկ, ովքեր որ ինձ ճանաչում են, գիտեն, որ այդպես բան հնարավոր չի լինի, բայց մի երկու բառով ուզում եմ բացատրվեմ։ Ուրեմն շատ են ուզում փորձեն գտնել, թե ես ումական եմ։ Ուրեմն ես Հայաստանի Հանրապետական եմ, հասկանում եք, ոնց ուզում ես բանել, այդ քաղաքական ուժի անուն մտնում է, ոչ մեկի ֆանտազիան դրանից ավել չի բանել, ինձ հետաքրքրում է մենակ Հայաստանի Հանրապետությունը։ Ինձ ոչ մի քաղաքական ուժ ընդհանրապես չի հետաքրքրում։ Թե ներկա իշխանությունը, թե անցած իշխանությունը, թե ապագայում որ պետք է գա այդ իշխանությունը, թե դրանից հետո որ պետք է գա իշխանությունը, 1000 հատ իշխանություն, 1000 հատ ընդդիմություն կգա, կգնա, դրանք սա գալացող, գնացող բաներ են։ Բայց հայրենիք կոչվածը ինքը մնայուն արժեք է։ Իմ դարդուցավը իմ հայրենիքն է։ Իմ դարդուցավը ոչ իշխանությունն է, ոչ ընդդիմությունն է, ոչ այս կոնկրետ այս մարդն է, ոչ այն մարդն է։ Իմ խոսալու աղբյուրը իմ տեսած ամեն ինչն է, որը որ ես քիչ բան չեմ տեսել։ Շատ բան եմ տեսել, ուղղակի իմ տեսածի ընդամենը մի 2%-ն եմ խոսացել։ Որովհետև չեմ ուզում ավելի շատ Հայաստանը խառնվի իրար, ուզում եմ որ ոտի կանգնի, միասնական լինի, մի հատ բոլոր այդ արտաքին վտանգներին դիմակայի, հետո նոր ներքինով կզբաղվենք։ Ես միշտ տենց եմ մտածել, ես չեմ փորձել ցնցումների տանեմ կամ այս կողմ այն կողմ, բայց մեկ ելնում է որ նենց բաներ ես տանում, որ չես կարող չանդրադառնաս դրան։ Իմ տեսանյութները ես որ դնում եմ կամ ինչ որ մեկի մասին ինչ որ մի բան որ ասում եմ, այդ ես ասում եմ, իմ աղբյուրները այդ սա կրված տղեկն են։ Ինձ մեր աղբյուրներն են ուղարկում ամեն ինչ։ Ինձ իմ նկարած բաներ կան, որ ես եմ այնտեղ եղած ժամանակ նկարել եմ, տեսել եմ, խոսացել եմ մարդկանց հետ։ Հասկանում եք, մի մանեկեք, որ ինչ որ մեկը ինձ պետք է ինչ որ մի բան անի։ Ես փառք Աստծո Հայաստանում ոչ բիզնես ունեմ, Հայաստանում ոչ ինչ որ մեկից կախվածություն ունեմ, ֆինանսապես լրիվ անկախ եմ բոլորից, ես իմ բիզնեսները, ես իմ գործերը, ինչ որ մեկին էլ օգնելուց երբեք չեմ նայել, ում որ օգնել եմ, մուսով եմ սաղել, նայում են, իրանք էլ կվկային, ես երբեք ոչ մեկի չեմ հարցնել, դու ինչ քաղաքական Հայաստան ունես։ Եթե ինչ որ մեկը իրոք կարիք է ունեցել ու ես կարացել եմ իրան օգնեմ, ես օգնել եմ, իմ համար հայը, ինչ տարբերություն ինքը որ քաղաքական ուժից է։ Ու եթե իմ վիդեոները ուշադիր նայեք, ես միշտ այդ նույն բանը կրկնել եմ։ Միշտ այդ նույն բանը ասել եմ, որ ինչ տարբերություն, որ մեկը որ թևից է, որ մեկը ում է ուզում, որ ինքը դառնա վարչապետ կամ դեպուտատ կամ նախարար, ինչ կապ ունի, մենք հայ ենք, չի կարելի իրար հանդեպ թշնամանալ, որովհետև վաղ մյուսօր էլի որ մի բան եղավ, էլի մենք բոլորս իրար հետ պետք է գնանք այդ կռվին։ Չեն կարա թև գնանք այդ կռվին, ոնց որ այս պատերազմի ժամանակ եղավ, որ արդյունքը տեսակ ինչ եղավ։ Ես ինչի համար եմ Ես էլ եմ ուզում կոնկրետ նշեմ, ինչի համար եմ ես այս ընտրությունների ժամանակ աջակցել Նիկոլ Փաշինյանին։ Որովհետև ես չեմ ուզեցել, որ նախկինները գան իշխանության։ Ես կարծում եմ, իմ անձնական կարծիքն է, ես էլ իմ կարծիքին համահունչ գնացել եմ, մասնակցել եմ այդ ամեն ինչին։ Ինձ ոչ մեկ չի կարա ստիպի, ինձ ոչ մեկ չի կարա մեղադրի, ես ձեզ չեմ մեղադրում, չէ՞ ձեր կարծիքների համար, դուք էլ ճիշտ չեք կարա մեղադրեք իմ կարծիքի համար։ Ես կարծում եմ, որ այսօրվա դրությամբ նախկինների վերադարձը էդի շատ մեծ քայլ է հետ։ Որովհետև ես կասկածներ ունեմ, չեմ կարա մարդկանց վրա շառ անեմ, ես կասկածներ ունեմ, ես իմ համոզմունքը ունեմ, ես կարող է մի օր այդ իմ համոզմունքով կիսվեմ ձեր հետ, թե ես ինչ եմ մտածում, ոնց է եղավ, որ ես ամեն ինչը եղավ։ Բայց հիմա չեմ ուզում իմ կարծիքը, հասկանում եք, չեմ ուզում այդ երկիրը անընդհատ սենց խառնենք իրար, անընդհատ ցնցումների մեջ գցենք, ես ինչ անենք, բայց
Այն որ դուք ման եք գալի, որ ես ինչ-որ մեկական եմ, դա մի քիչ սխալ է, էլի, ես էլի եմ ասում, ես իմ հայրենիքն եմ սիրում, ես ուզում եմ իմ հայրենիքը ուժեղ լինի, ես իմ տղուն եմ սիրում, իմ երեխեքին եմ սիրում, ես ձեր բոլորիդ երեխեքին եմ սիրում, իմ ընկերների երեխեքին եմ սիրում, որովհետև ես հասկանում եմ, որ եթե մենք հիմա ոչ մի բան չանենք, վաղ էս պրոբլեմը մնալու է մեր երեխեքի ուսերին, ոնց կարակ, ոնց չեք հասկանում դուք, բայ այդ նայում եմ այդ վիդեոների տակ լայնայիմաստ բաներ եք գրում, ժողովուրդ, ախր եթե այս կառույցի մեջից մի հոգի կենդանի է, չի նշանակում, որ սաղ կենդանի են։ Հասկանում եք, չի կարելի մի հատ ընդհանուր կառույցի դնել ու միանգամից վիրավորել, ասել սաղ դուք եք մեղավոր կամ սաղ նրանք են մեղավոր, ես նայ հիմա կասեք համ նալն ես խփում, համ մեղին ես խփում, հասկացեք ինձ։ Չկա նենց տեղ, որտեղ որ գյուղ չկա, որ շունչ չլինի այդքան բան։ Մի փորձեք մանեկեք, ես Հայաստանի Հանրապետության ապագայի համար եմ մտածում, ուրիշ ոչ մի բան, մնացածը ոնց ուզում է, դու տենց մտածի։ Ես ուղղակի իմ դիրքորոշումը ձեզ ասում եմ, դուք իմացեք, ինձ էլ ընդհանրապես ոչ մեկ կերպ մի կապեք։ Շնորհակալություն, լավ մնացեք, ժողովուրդ ջան։